Փաշինյանն ասում է, որ քաղաքացիները չանհանգստանան այդ Ռուսաստան արտահանումների հետ կապված, ասում են ոչինչ, դուք այդ մի ավտոբիբարի համար մի անհանգստացեք, մենք կսուբսիդավորենք, դուք կարևորը գնացեք մեզ ընտրեք, եւ դա համարում են խաղաղությանը տեր կանգնել։ Ըստ ձեզ, Փաշինյանի կառավարությունը կարող է այնպես անել, որ այս ճգնաժամում գյուղացին չտուժի։ Իմ պատկերացմամբ ինքը թվաբանությունը շատ հեռու է եւ չի տիրապետում, թե ինչ ծավալի արտահանումներ են գնում Ռուսաստան գյուղարտադրանքի։ Հայաստանը ոչ այդ փողը ունի, ոչ ինքը այդ հնարավորությունը ունի կոմպենսացնելու։ Ի դեպ, մի քանի օր առաջ հակառակն էին ասում, ասում են տեխնիկական հարցեր են, սա հարցերը լուծվելու են։ Մի հայտնի էլ էկոնոմիկայի նախարար ունի, ֆուրեր հաշվող։ Նա էլ ասում էր, ընդհանրապես հարց չկա, սա հարցերը լուծված է։ Նաև ասում էր դեպի Եվրոպա արտահանումները կշատացնենք, միանգամից գյուղացին չի տուժի, որոշ ԿՊԱ-ականներ էլ ասում են, ավելի լավ տեղացիները Այդ մարդիկ, Դուք ինչ կանեիք այս իրավիճակում։ Այդ մարդիկ ուղղակի գաղափար չունեն, ինչ է նշանակում Եվրոպա գյուղարտադրանք արտահանել։ Մոտակա 10 տարում չեն կարողանալու արտահանել ոչինչ Եվրոպա։ Շատ երկար, շատ դժվար ընթացակարգեր են։ Եվ եվրոպացի ֆերմերները ընդհանրապես չեն թողնում, որ որևէ մեկը այսպես մուտք գործի այդ շուկան։ Շատ դժվար հարց է։ Մեդվեդևը նաև ասաց, որ Փաշինյանը ուզում է շարունակել օգտվել ԵԱՏՄ-ի բոլոր բարիքներից, մինչև իրեն կկանչեն, այսպես ասած, ԵՄ։ Շարունակում է օգտվել մեր Ռուսաստանի տված բոլոր հնարավորություններից, գազից, եւ նաև Պեսկովն էլ նշել էր, որ մինչև դեկտեմբեր արդեն պետք է քննարկվի Հայաստանի եւ ԵԱՏՄ-ի հարցը վերջնական, կասեցնելու հարցը։ Եթե չեմ սխալվում, այսօր ինձ ուղղակի ուղարկեցին, ասեց, որ իբրև ԵԱՏՄ-ի մյուս անդամ երկրները սատարում են Հայաստանի Եվրամիության անդամակցության։ Ոչ թե սատարում են, այլ ասում են կողմնորոշվի, կողմնորոշվի, կամ ստեղ ես կամ այնտեղ։ Ռուսաստանի ասած ուղղակի հետևյալն է։ Ասում են, որ իրենք պատրաստ չեն ֆինանսավորել Հայաստանի ճանապարհը դեպի Եվրամիություն։ Գնացեք որտեղից ուզում եք, ոնց ուզում եք, այդ ճանապարհը ֆինանսավորեք։ Սա է, սա շատ կոշտ հայտարարություն է եւ ըստ էության վերջնագիր է Հայաստանի համար։ Գյուղատնտեսությունը ոչ թե անկում է ապրելու, աղետ է լինելու գյուղատնտեսության համար եւ գյուղացիները պետք է որոշեն։ Հիմա դուք ասում եք ինչ անեն։ Քվեարկեն Նիկոլի դեմ։ Ուղղակի մի մարդ, որ այս աղետը բերեց, հիմա երկրորդ աղետն է բերում։ Իսկ դուք ինչ կառաջարկեիք այս իրավիճակում, ինչպիսի լուծում։ Քաղաքականության կտրուկ փոփոխություն։ Լուծումը մեկն է՝ 7-ին մերժել Նիկոլ Փաշինյանին։ Պարոն նախագահ, Արցախի հանձնման եւ 44-օրյա պատերազմի ժամանակ այդ իրողությունները դուք այսպիսի գնահատական տվեցիք, ասացիք, որ եթե Նիկոլ Փաշինյանը, գործող կառավարությունը լիներ Թուրքիայի գործակալ, կաներ ճիշտ այն, ինչ արեց։ Ինչ եք կարծում, այս իրավիճակում եւս Թուրքիայի գործակալը նույն ձև կվարվեր։ Նույնպես, նույնպես ուղղակի սպանում են Հայաստանի գյուղատնտեսությունը ենթադրաբար թուրքական ապրանքների համար ճանապարհ բացելու նպատակով։ Այլ բացատրություն այս ամենը ուղղակի չկա։ Կամ մարդիկ պետք է իսկապես ինչ-որ մոլուցքով տառապեն անպայման, սենց հետևից ընկեն մեր ժողովրդի, գյուղացիների, կամ իսկապես կատարում են հրահանգ։ Միգուցե ավելի մոտ է հենց երկրորդ տարբերակը։ Եվ դա ուղիղ կախման մեջ կդնի փաստացի Հայաստանը Ադրբեջանից եւ Թուրքիայից, ճիշտ եմ հասկանում։ Ոչ թե կախման մեջ։ Ինքը որ սենց կզացած վիճակում է, ինքը ուզում է նաև ամբողջ մեր գյուղատնտեսությունը, մեր տնտեսությունը կզացած վիճակում լինի այդ երկրների առջև։ Սա է։ Դե լավ, լավ։ Նաև երեկ տեղի ունեցավ հեռախոսազանգ Նիկոլ Փաշինյան եւ Վլադիմիր Պուտին, ինչից հետո միգուցե այս իշխանությունը փորձում էր դա շահարկել, որ տեսեք մեր հարաբերությունները այսքան լավն են, բայց այսօր առավոտյան Կոմերսանտը գրել էր, որ դա ոչ մի բան չի նշանակում եւ Ռուսաստանը չի փոխել իր վերաբերմունքը։ Հեռախոսազանգից հետո, մի քանի ժամ հետո ուղղակի հայտարարվեց նոր սահմանափակումների մասին, գրեթե ամբողջ սենց մրգային սենց խումբ ապրանքների սահմանափակվեցին։ Այսօրվանից արդեն ամբողջությամբ։ Ամբողջությամբ հայտարարվեց դա երեկ։ Ես կարծում եմ, որ հեռախոսազանգը եղել է, այսպես ասենք, բան էլի, սենց ծնունդի բան, սենց ավելի շատ ֆորմալ ինչ որ զանգ էր։ Եթե նման զանգերը ունենալու են այսպիսի հետևանքներ, Մենք բոլորս պետք է ուղղակի դիմենք, խնդրենք Փաշինյանին, ոչ մեկի հետ հեռախոսով չխոսա։ Եթե ամեն հեռախոսազանգը այսպիսի աղետների է բերում, մի խոսա էլի, հերիք է։ Եղավ, լավ։